Խաչատրյան, ինչ որ խնդիր ունեք հայ առաքելական եկեղեցու հետ, հաշվի առնելով ձեր գործ գրառումները, գնահատականները եկեղեցականների ու մասնավորապես Բակրաց Սրբազանի վերաբերյալ? Իհարկե չունեմ հայ առաքելական եկեղեցու հետ որևէ խնդիր, ես շատ հաճախ եմ եկեղեցի այցելում, գրեթե ամեն շաբաթ, իսկ բիզնեսմեն տերտերների հետ այո ունեմ։ Ձեր նշած մարդը, օրինակ, ու Չակերտավոր, այսօր փողոցում, որ մոռացել է իր անելիքը, ինչի համար է ինքը, ինչի համար են քահանաները, ինչի համար է այդ ամեն ինչ ու դուրս է եկել, ինչ որ գերտերության շահեր է պաշտպանում։ Ինչ բիզնեսներ ունի Բակրաց Սրբազանը, դուք ինչ ճշտեցի, բիզնեսմեն տերտեր, Չակերտներն էլ նշեցի։ Ըստեյության չհիմնավորված քաղաքական բիզնեսմեն, լավ էսպես ասեմ, ակնհայտ է իր գործողություններից, իր բանը, երբ խաչը իջավ ու մանդատները բարձրացավ, հա, ինքը հայտարարեց, սա եկեղեցական պայքար է, սա եկեղեցին է, եւ վարկյաններ հետո շատ պատահական ասեց, գնամ խոսեմ խմբակցությունների հետ, արդեն պարզ է, որ խաչը իջավ, բարձրացավ մանդատները ու բան, քաղաքական բիզնեսմեն, լավ էսպես ասեմ, բայց իմպիչմենտի գործընթացին պետք է հասնել ի վերջո խորհրդարանական խմբակցությունների միջոցով, եւ նորմալ է, չէ՞, որ պետք է քննարկում։ Շատ աննորմալ է իր առաջին իսկ վարկյանից սկսած պրոցեսը մինչև օրս։ Ինչ ձեր դուրը չի գալիս։ Իսկ ինչ պետք է ինձ դուր գա։ Նորից եմ ասում, կոնկրետ կարգադրություններով, կոնկրետ ռուսական շահը պահելով, կոնկրետ նախկինների հանձնարարությունով Ռոբերտ Քոչյանը հայտարարեց, որ պետք է հայտնվի նման մարդ, ու հայտնվեց նման մարդը, ամեն ինչ այնքան ակնհայտ է, դիմակը դուրս եկ, հանեք այդ քահանայի անունը, չգիտեմ, չեմ էլ ուզում իման, անունը, դիմակը, որ հանեք, տակից Ռոբերտ Քոչյանի դեմքը կտեստ։ Ուղղակի պատմությունից էլ է հայտնի, երբ որ պետությունը հայրենիքը վտանգի մեջ է, եկեղեցականներն ու ձեր նշած պատմական եկեղեցականներ շատ տարբերվում են իրարից, թե եկեղեցին, թե կեղծված ընտրությունները, թե ամեն ինչը տարիների ընթացքում արդեն փոխել է իր արժեքները, եկեղեցին չէ, եկեղեցականները։ Ձեզ չի մտահոգում, որ հայրենիքից հատված է հանձնվում։ Հայրենիքից հատված չի հանձնվում, հայրենիքում սահմանազատում ու սահմանագծում է լինում, որի արդյունքում նաև որոշ գյուղեր կլինեն մեր տիրույթում։ Որոնք իշխանությունը երբ կլինի, ընթացքում կհասկանանք։ Տեղեկություններ ունեմ։ Ես տեղեկություններ չունեմ։